Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, տեղադրենք քարտերը և գրանցվենք, գրանցում։ Ինսուն երեք պատգամավոր է գրանցվել, քվորում կա, սկսենք աշխատանքները, հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը ներկայացրել ազգային ժողովի պատգամավոր ընտրված և լիազորությունները վաղաժամկետ դադարած պատգամավոր Սուրեն Գրիգորյանի մանդատը հաջորդ թեկնածուին տրամադրելու մասին թիվ 16 արձանագրությունը, ըստ որի մանդատը տրվում է Իմքայելը կուսակցությունների դաշինքի համապետական ընտրական ցուցակի առաջին մասի հերթական հաջորդ թեկնածու Վահագն Ալեքսանյանին, շնորհավորենք պարոն Ալեքսանյանին։ Այժմ, ինչպես հիշում եք, ազգային ժողովի կազմը համալրած պատգամավոր Վահագն Ալեքսանյանը համաձայն ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքի 33-րդ հոդվածի 4-րդ մասի պետք է երդվի, խնդրեմ պարոն Ալեքսանյանին ամբիոնի մոտ։ Հակարություն մեծ արգո նախագահ, հանուն ամազգային նպատակների իրականացման և հայրենիքի հզորացման ու բարգավաճման, երդվում եմ բարեխղճորեն կատարել ժողովրդի առջև ունեցած պարտավորություններս, պահպանել Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը և օրենքները, նպաստել Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության և շահերի պահպանմանը, անել ամեն ինչ քաղաքացիական համերաշխության, ազգային ու համամարդկային արժեքների պահպանման համար։ Շնորհակալություն։